Շնորհակալություն, պան Հովանեսյան, ուզում եմ, որ նշեք, թե որն եք համարում, կամ որոնք եք համարում Հայաստանի Սահմանադրական դատարանի կայացրած ամենաարատավոր և ամոթալի որոշումը կամ որոշումները, որոնք են ըստ ձեզ, ինչպես եք առհասարակ վերաբերում Սահմանադրական դատարանի նախկին և ներկա ղեկավարներին, անդամներին, ովքեր կայացրել են այդ արատավոր և ամոթալի որոշումները, և ինչպես եք պատրաստվում միայնակ ընտրվելու դեպքում, դուք նոր ասում էիք, որ ուզում եք ձեր մասնակցությամբ և ներգրավման փոխել կամ փոխել իրավիճակը, և այ դատարանում ձեր միայնակ ներգրավումը ինչպես եք պատկերացնում, այդ փոփոխությունը ինչպես եք բերելու։ Շնորհակալություն հարցի համար։ Սահմանադրական դատարանի որոշումների հետ, ինչպես արդեն ասացի, շատ հաճախ ես համաձայն չեմ լինում, ու միաժամանակ պիտի մենք անպայման հաշվի առնենք, որ իրավագիտության ոլորտում իրավագիտությունը մեկնաբանման գիտություն է։ Հետևաբար ամեն մարդ կարող է իր գնահատականը տալ, ես կարող եմ բազմաթիվ որոշումներ նշել, որոնց հետ համաձայն չեմ ու համարում եմ, որ Սահմանադրական դատարանը կոպիտ խախտում է թույլ տվել գոյնը իմ մեկնաբանմամբ հարցի վերաբերյալ։ Օրինակ, Սահմանադրական դատարանը մինչև հիմա հակասահմանադրական ու անվավեր է ճանաչում օրենքի բացը, այսինքն մի բան, որը գոյություն չունի, իսկ գոյություն չունեցող բանը չի կարող լինել հակասահմանադրական ու անվավեր։ Սահմանադրական դատարանը իր այդ որոշումները օրենքի բացի վերաբերյալ ձևակերպում է այսպես. օրենքի նորմը այնքանով, որքանով չի նախատեսում որոշակի իրավակարգավորում, հակասահմանադրական է ու անվավեր։ Երբ որ մենք փորձում ենք վերլուծել Սահմանադրական դատարանի որոշման եզրափակիչ մասի այդ ձևակերպումը, մենք կանգնում ենք հետևյալ պրոբլեմի առաջ. Այն նորմը, որը քննության է առնվել, իր կոնկրետ տեսքով համապատասխանում է սահմանադրությանը, Սահմանադրական դատարանը դրա վերաբերյալ ոչ մի խնդիր չի տեսնում, բայց միաժամանակ ասում է, թե այդ նորմն է հակասահմանադրական ու անվավեր, որովհետև ինչ-որ բան չի նախատեսում։ Հիմա ստացվում է, նորմը ինքն է հակասահմանադրական, թե հակասահմանադրական է այն, ինչը չկա։ Բնականաբար, քանի որ գործող նորմը իր տեսքով Սահմանադրական դատարանի որոշումները կարդալու արդյունքում տեսնում ենք, որ խնդիր չի առաջացնում Սահմանադրական դատարանի կարծիքով, ստացվում է, որ Սահմանադրական դատարանը իրոք հակասահմանադրական ու անվավեր է ճանաչում մի բան, ինչը գոյություն չունի։ Իմ կարծիքով սա ոչ միայն կոպիտ սխալ է, այլ նաև հնարավոր չէ հասկանալ Սահմանադրական դատարանի նման որոշումները, ու բավական է նայել այլ երկրների փորձը, տեսնելու համար, թե ինչպես են այլ երկրների Սահմանադրական դատարանները վարվում նման դեպքերում։ Քանի որ ես գերմանական իրավունքի մասնագետ եմ նաև, ես կարող եմ ասել, որ Գերմանիայի Սահմանադրական դատարանը նման դեպքերում, երբ որ ստուգում է օրենքի բացի պրոբլեմը, նա ասում է, որ օրենսդիրը դրսևորել է անգործություն, չի կատարել Սահմանադրությամբ իր վերադրված պարտականությունը ընդունելու կոնկրետ իրավակարգավորում, և օրենսդրի անգործությունն է հակասահմանադրական, ոչ թե գոյություն չունեցող իրավակարգավորումը, դա ուղղակի անհնար է։ Այստեղ միաժամանակ խախտվում է Սահմանադրական դատարանի այդ որոշմամբ դեռևս հռոմեական իրավունքից եկող և ֆունդամենտալ իրավական սկզբունք հանդիսացող impossibulum nulla est obligatio սկզբունք, այսինքն անհնար բանը չի կարող պարտադիր լինել, չի կարելի հակասահմանադրական ճանաչել մի բան, ինչը չկա։ Մի օրինակ ընդամենը։ Պարոն Բաբաջանյան, արձագանքում եք, խնդրեմ։ Պարոն Հովանեսյան, իհարկե իմ հարցը դրան չէր վերաբերում, բայց ես վերաձևակերպեմ հարցս։ Սահմանադրական դատարանը ըստ տարբեր գնահատականների տարիներ շարունակ եղել է նախորդ ռեժիմի կցորդը, և իր որոշումներով սպասարկել է այդ ռեժիմի վերարտադրությանը, հատկապես ընտրությունների վերաբերյալ նրանց կայացրած 2003 և 2008 թվականների հայտնի որոշումների մասին է խոսքը։ Դուք ևս
կարծում եք կամ կիսում եք այդ տեսակետը, թե ոչ, եւ համարում եք արդյոք, որ սահմանադրական դատարանը, նրա անդամները, պաստորեն, ինչ-որ իմաստով, մեղսակից են նախորդ ռեժիմի վերարտադրության համար, եւ ինչպես եք պատրաստվում դուք անձամբ փոխել իրավիճակը, դուք այստեղ դրա մասին էիք խոսում, ձեր ներգրավմամբ ինչպես եք պատրաստվում իրավիճակին նոր տեսք տալ։ Շնորհակալություն, ես քիչ առաջ արդեն ասացի, որ հատկապես ընդրությունների վերաբերյալ Սահմանադրական դատարանի որոշումներն են եղել շատ խնդրահարույց, ու քանի որ մենք չգիտենք ու հնարավոր չէ պարզել օբյեկտիվ իրականությունը, թե ինչպես է կայացվել Սահմանադրական դատարանի այս կամ այն որոշումը այս կամ այն ընդրության վերաբերյալ, մենք կարող ենք հավատալ կամ չհավատալ, որ Սահմանադրական դատարանը եղել է կախված ու կամակատար կամ էլ ոչ։ Եթե իրականությունն այն է, որ Սահմանադրական դատարանը ոչ լեգիտիմ ընդրությունները ճանաչել է լեգիտիմ, ապա այո, նա նպաստել է, որ ոչ լեգիտիմ իշխանությունը պարբերաբար վերարտադրվի։ Այդ հարցը բայց պետք է պարզել, արդյոք դա այդպես է, թե ոչ։ Կարող ենք հավատալ, կարող ենք չհավատալ, բայց ես իրավաբան եմ ու ինձ համար կարևոր են սահմանադրությունն ու օրենքները։ Ինչ վերաբերում է իմ համագործակցությանը մյուս դատավորների հետ, ես կարող եմ ասել, որ ես մտածում եմ, որ իմ փաստարկները իրավական այս կամ այն վիճի լուծման վերաբերյալ, որպես կանոն իմ իրավաբան գործընկերները գնահատում են շատ համոզիչ, ու հուսով եմ, որ դրանք համոզիչ կլինեն նաև դատարանի մյուս անդամների համար, եւ դրանով ես կկարողանամ նրանց համոզել, որ իմ առաջարկած լուծումը շատ ավելի առաջադեմ է ու համոզիչ, իսկ եթե ես չկարողանամ առաջ սկզբնական շրջանում համոզել իմ գործընկերներին, բոլոր դեպքերում Սահմանադրական դատարանի մասին օրենքը թույլատրում է ինձ դատարանի պաշտոնական որոշման հետ հարաբերակել նաև իմ հատուկ կարծիքը վեճի վերաբերյալ իմ դիրքորոշումը։